Բարև ձեզ։ MasterClass Academy ընկերությունը ներկայացնում է ամսաթվային երկու ֆունկցիաների պարզ կիրառական օրինակներ։ Առաջին օրինակում ունենք աշխատողների արձակուրդ գնալու ամսաթվերը և նրանց արձակուրդի օրերը։ Պետք է հաշվարկել արձակուրդից վերադառնալու ամսաթվերը։ Օգտագործենք WORKDAY.intl ֆունկցիան, որը ստանում է տրված ամսաթվից որոշակի քանակությամբ աշխատանքային օր հետ կամ առաջ ընկած ամսաթիվը, ընդ որում հաշվի առնելով շաբաթվա ոչ աշխատանքային օրերն ու տոն օրերը։ Առաջին արգումենտով նշենք սկզբնական ամսաթիվը, երկրորդ արգումենտով նշենք աշխատանքային օրերի քանակը, երրորդ արգումենտով նշենք, թե շաբաթվա որ օրերը դիտարկվեն որպես ոչ աշխատանքային օրեր։ Այս դեպքում ես կնշեմ շաբաթ և կիրակի առաջին տարբերակը և չորրորդ արգումենտով կնշեմ տոների միջակայքը, ֆիքսելով այն դոլարի նշանով։ Բանաձևը, եթե տարածենք բոլոր դատարկ վանդակների վրա, կստանանք ամեն աշխատողի համար իր արձակուրդից վերադառնալու ամսաթիվը։ Մեր երկրորդ խնդրով ունենք այլ պահանջ ձևակերպված, տրված են արձակուրդի սկզբի և ավարտի ամսաթվերը և անհրաժեշտ է գտնել աշխատողների արձակուրդի մեջ գտնված աշխատանքային օրերի քանակը։ Օգտագործենք այս դեպքում NETWORKDAYS.intl ֆունկցիան, որը ստանում է երկու ամսաթվերի մեջ ընկած աշխատանքային օրերի քանակը և կրկին հաշվի է առնում շաբաթվա ոչ աշխատանքային օրերն ու տոն օրերը։ Առաջին և երկրորդ արգումենտով կնշեմ սկզբնական ու վերջնական ամսաթվերը։ Երրորդ արգումենտով կրկին կնշեմ, թե շաբաթվա որ օրերը դիտարկվեն որպես ոչ աշխատանքային։ Այս դեպքում առաջին շաբաթ և կիրակի տարբերակն եմ նախընտրում և չորրորդ արգումենտով նշում եմ տոն օրերի միջակայքը, ֆիքսելով այն դոլարի նշանով։ Բանաձևը տարածելով մինչև վերջ, կստանամ ամեն աշխատողի համար իր արձակուրդի մեջ գտնված աշխատանքային օրերի քանակը։ Այսքանը, շնորհակալություն։ MasterClass Academy ընկերությունը այժմ կազմակերպում է MS Excel սկսնակների համար և MS Excel խորացված դասընթացներ, որոնց մասին կարող եք տեղեկանալ մեր Facebook-յան էջից կամ զանգահարելով 091 87 10 78 հեռախոսահամարով։